Պարոն Աղազարյան, ձեր վարչապետի թեկնածուն Էդմոն Մարուքյանն էր։ Հա։ Ինչ եղավ այդ հարցը։ Ոնց բաժանվեցին, ոնց ամուսնալուծվեցիք, այսպես Դե մեր վարչապետի թեկնածուն էր բանի բանով, իմպիչմենտի համար։ Իմպիչմենտի բանը, Բայց ֆորմատով։ Համագործակցություն կար։ Համագործակցությունը կար, մինչև վերջերս էլ համագործակցում էինք, բայց բան չստացվեց, որ մենք միասնական։ Ինչու չստացվեց։ Դե հիմա Չեք ուզում փակագծերը բացել, ի՞նչն էր խնդիրը։ Դե հիմա խո բանը, խնդիրը, ասենք, շատ բաներ չէր, ես իմիջ բաներ չի, որ մենք չհա արեցինք, հաշտվեցինք բաների հետ կապված, տեղերի հետ կապված։ Որ տեղերի, որը որ մեկ ցուցակ, հա, ընդհանուր ցուցակով որ գնայք, որը որ տեղն էր, բոլորը ամբիցիոզ էին, ուզում էին վարչապետի թեկնածու լինել։ Դե չէ, մենք վարչապետի թեկնածու չենք ուզում լինել, մենք համաձայն ենք, որ Էդմոն Մարուքյանը լինի վարչապետի թեկնածու։ Բա էլ ի՞նչն էր խնդիրը։ Դե մյուս տեղերի հետ կապված, ասենք, էլի համաձայնության չեկանք եւ հետեւաբար բանը, մենք այդ իմաստով համագործակցությունը դադարեցրենք, բայց ճակատի ֆորմատով կարող է համագործակցենք։ Հա, դե որ չթափենք էլի, ասենք, ես իմիջ, դա պատճառը դա եղել, ես իմիջ այդ խնդիրը բոլոր տեղերը կա, մենք էլ բան, մենք շատ Որ տեղն էր ձեզ առաջարկում, որ չհամաձայնեցիք։ Դե, այդ արդեն չխոսանք, այդ արդեն չասեմ, էլի, որովհետև հարմար չեմ գտնում։ Մենք մի քանի ուժերի հետ ենք համագործակցել, չի ստացվել, որը վերջին էլ բանն էր, ինչը։ Որ ուժի հետ Բոլորի դեմ ենք, բոլորի դեմ ենք, վերջին մեր բոլորի դեմ էր, որ երեկ վերջնական մեր հանդիպումն էր, հա, էլի չստացվեց։ Ինչու՞։ Ըստ էության իրանք ուզում էին, որ իրանք մենակ լինեն։ Իրենք չէին ուզում ձեր հետ համագործակցել։ Նրանք չուզեցին։